Я Армению видел в хорошее время. Ես Հայաստանը տեսել եմ լավ ժամանակներում, ես Հայաստանի կողքին էի, երբ այն դժվարության մեջ էր։ Առաջին անգամ ես օգնության համար թռել եմ Հայաստան, ահա որ երկրաշարժի ժամանակ, աշխատել եմ այնտեղ այնքան ժամանակ, մինչև ավարտվեց ամեն ինչ։ Ինձ նշանակել էին երեխաների հետ աշխատող բրիգադի ղեկավար։ Ես Հայաստանում էի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, Երևանում երեխաներին էի վիրահատում։ Եղել եմ նաև Լեռնային Ղարաբաղում և շատ լավ գիտեմ, թե ինչ է պատերազմը։ Ինձ կյանքը ստիպել է հանդիպել նաև ահաբեկիչների հետ։ Եթե հիշում եք, ես բանակցություններ էի վարում Նոր Դոստում ահաբեկիչների հետ։ Ինձ նույնպես կալանավորել էին այնտեղ 4 ժամով և պարզում էին, թե ով եմ ես իրականում։ Եվ հետո շնորհիվ լրագրող Մարկ Ֆրանկետի, ով եկել էր այնտեղ ու բացատրեց, թե ով եմ ես, ինձ ազատ արձակեցին։ Բայց ինձ թույլ տվեցին մի քանի անգամ գալ այնտեղ, բերել դեղորայք, նայել հիվանդներին ու բուժօգնություն ցույց տալ թատրոնի շենքում կալանավորվածներին։ Ես մի քանի անգամ հանդիպել եմ Բարայևի, չեչենական պարագլխի հետ, և ես հիմա մտածում եմ, որ նրանք այնտեղ ինձ նույնպես կարող էին բռնել, կարող էին գերեվարել, բայց ամեն դեպքում երևի հասկացել են, որ բժիշկը վեր է այդ ամենից։ Եվ այն, որ հիմա գերի են վերցրել բժշկական բրիգադին, բժշկին, ֆելչերին, բուժքույրին, դա դուրս է գալիս պարկեշտության բոլոր սահմաններից, չէ՞ որ բժիշկները մարտի դաշտում օգնում են ոչ միայն իրենց կողմնակիցներին, նրանք պարտավոր են օգնել նաև հակառակորդին։ Եվ այս դեպքում ես դիմում եմ նրանց, ով դիմել է այս քայլին։ Սա ձեզ ոչինչ չի ավելացնում ու շատ շատերը երես կթեքեն ձեզնից, որովհետև ձեռք բարձրացնել սպիտակ խալաթի վրա և պատսպարվել սպիտակ խալաթի հետևում, դա ամենավերջին քայլն է։ Կարծում եմ, որ դուք պետք է անհապաղ բաց թողնեք բժիշկներին, և ինձ թվում է, որ այս կոչին կմիանան ողջ աշխարհի բժիշկները, որովհետև դա անթույլատրելի է։ Միթե դուք Բարայևից վատնեք։ Неужели вы хуже Бараева?